Շնորհակալ եմ ազգային ժողովի մեծարգո նախագահ, արգելի պատգամավորներ, ես կանգ առա այնտեղ, որ փորձում էի ներկայացնել պետական բյուջեի տրամաբանությունը, իսկ պետական բյուջեն ունի դեռևս 90-ականների սկզբին ձևավորված կուր տրամաբանություն, և ըստ այդմ պետական բյուջեում համախմբվում են ներառյալ, ինչպես քիչ առաջ նշեցի, անցյալ տարվա կատարված փոփոխությունները հաշվի առնելով բոլոր պետական միջոցները և պետական բյուջեի միջոցով են իրականացվում պետության բոլոր կարիքների բավարարման համար անհրաժեշտ ծախսային ծրագրերի ֆինանսավորումները։ Սա է պարզ լեզվով ասած տրամաբանությունը պետական բյուջեի, ինչը բնականաբար ունի իր իրավական ամրագրումը և գործող բյուջետային համակարգի մասին օրենքով հստակ սահմանված է, թե այս ներկայացված տրամաբանությունը ինչպես է կազմակերպվում։ Այդ նույն տրամաբանությամբ, զուտ իրավական տեսակետից, կազմակերպվել է նաև Հայաստան հիմնադրամից ստացված միջոցների օգտագործումը։ Եվ ինչպես քիչ առաջ ես ընթերցեցի, հաշվետվության մասը ենթադրվում է, որ բյուջեի կատարման հաշվետվությունների շրջանակում ամբողջությամբ կմանրամասնվեն բոլոր ծախսերը, որոնք իրականացվում են պետական բյուջեի հաշվին։ Այժմ կուզենայի անդրադառնալ բովանդակային մասին, ինչպես սկզբում նշել էի հարցի, բայց կուզենայի հիշեցնել, որ հիմնադրամի նպատակը և առաքելությունը ամբողջությամբ ըստ էության թույլ տվեք ձևակերպել այդպես, պտտվում են հայերի և Հայաստանի շուրջ, Հայաստանի որպես պետության, մասնավորապես աջակցել Հայաստանին և աշխարհի հայերին և իրականացնել Հայաստանի և Արցախի կայուն ու համաչափ զարգացումը ապահովող ծրագրեր ձևակերպումը ակնհայտ է դարձնում այն, որ ըստ էության ձևավորման պահից մինչև վերջին սահմանադրական փոփոխությունները հիմնադրամի հոգեբարձուների խորհրդի մեր երկրի առաջին դեմքի կողմից ղեկավարելը և հոգեբարձուների խորհրդում պետական պաշտոններ զբաղեցնող անձանց ի պաշտոն է ներգրավվածությունը ինքնանպատակ չի եղել։ Առաջին դեմքի կողմից հոգաբարձուների խորհրդի ղեկավարումը նպատակ է ունեցել պետության առջև ծառացած խնդիրների լուծման համար ոչ թե զուգահեռ իրականություն ձևավորել, այլ փող լրացնող։ Եվ այս օրերին հաշվի առնելով ցնցման խորությունը ակնհայտ է, որ ավելի լավ ճանապար Հայաստանին աջակցելու, քան կայացած ինստիտուտների միջոցով միջոցառումները ֆինանսավորելն է, դժվար է պատկերացնել։ Այն գումարները, որոնք հավաքվել են հիմնադրամում, հավաքվել են բոլոր մասնակիցների ջանքերի շնորհիվ։ Ընդ որում այդ գումարների մի մասը վճարվել է մեր աշխարհասփյուռ հայերի կողմից, մի մասը մեր հայրենիքում աշխատողների խնայողություններից։ Եվ ակնհայտ է, որ յուրաքանչյուր վճարող ունեցել է իր նպատակադրումը և իր սպասելիքը իր կատարած վճարման արդյունքից, իր կատարած փոխանցման արդյունքից։ Այդ ծավալի լրացուցիչ կարիքներ, ինչպես քիչ առաջ ես ներկայացրեցի, միայն հաշվետվությունը ներկայացնելու հիմնադրամին ներկայացնելու պահին ռազմական գործողություններով պայմանավորված ի հայտ եկած նոր ծախսային ծրագրերի համար անհրաժեշտ է եղել հատկացնել 101 միլիարդ դրամ։ Որևէ հիմնադրամ, որևէ միավոր
որևէ պետության մեջ, մեր մասշտաբի նկատի ունեմ պետության մեջ, գործնականում չի կարող իրացնել այդ ժամանակահատվածում։ Եթե հանկարծ պարզվի, որ հիմնադրամը ունի այնպիսի կարողություններ, ինչպիսին պետությունն է, դա կնշանակեր, որ մենք գործ ունենք պետության մեջ պետության հետ։ Բայց ակնհայտ է, որ դա չէ եղել իրավիճակը։ Եվ այստեղ փորձերը կարծում եմ ձախողված են խեղաթյուրել իրավիճակը կամ ներկայացնել այնպես, որ տեղի է ունեցել շեղում հիմնադրամի նպատակներից։ Ճիշտ հակառակը, բովանդակային առումով այն ամբողջությամբ ծառայել է իր նպատակին, և ես համոզված եմ, որ այլ ճանապարհ, քան կայացած պետական ինստիտուտների միջոցով կարճ ժամանակահատվածում միջոցառումների իրականացումն է, չկա։ Ուզում եմ շարունակել այս միտքը, փոքրինչ զարգացնելով, որովհետև շատ հաճախ նաև հիմնադրամից պետական բյուջե փոխանցված միջոցները ուղղակիորեն փորձ է արվել կապել կոնկրետ պետական բյուջեով նախատեսված մի ծախսատեսակի հետ, որի անվանման բարձրաձայնումը արդեն առաջացնում է հակազդեցություն։ Ես նույնիսկ չգիտեմ հիմա բարձր ասեմ, որ խոսքը վերաբերում է ինչին, թե բոլորի համար արդեն պարզ է։ Ուզում եմ այս դեպքում նույնպես առաջարկել, որպեսզի մենք երկու տեսակետից անդրադառնանք հարցին։ Առաջինը իրավական տեսակետից։ Ինչպիսին է մեր երկրում հանրային ծառայությունների մատուցման կամ հանրային ծառայությունների կազմակերպման վարչատրության համակարգը։ Կոնկրետ վարչատրության համակարգի մասն է խոսքը տվյալ դեպքում, ոչ թե առհասարակ հանրային ծառայությունների ոլորտի։ Բազմիցս կրկին առիթ եղել է պարզաբանումներ ներկայացնել, ևս մեկ անգամ օգտագործելով այս պատե առիթը, ուզում եմ պարզաբանել։ Մենք մեր երկրում մեր կարծիքով ունենք կայացած ինստիտուտներ, ինչպիսին, օրինակ, պետական կառավարման համակարգն է, որը չնայած բոլոր քննադատություններին, չնայած կառավարության իսկ ծրագրում ներառված այնպիսի ձևակերպումներին, ինչպիսիք են օրինակ այն, որ մենք արձանագրել ենք, որ ունենք ուրճացած պետական կառավարման համակարգ, ունենք տեսանելի և անտեսանելի մարմիններ, որոնք դարձնում են դանդաղաշարժ և պակաս արդյունավետ մեր պետական կառավարման համակարգը, և ձևակերպել ենք նպատակադրումներ, որոնց հասնելու միջոցները և միջոցառումները նախատեսել ենք այդուհետ ռազմավարություններով, ակնկալվում է, որ կփոխի արդյունավետության աստիճանը պետական կառավարման համակարգի, բայց դա ամենևին չի նշանակում, որ մենք չունենք կայացած համակարգ։ Ճիշտ հակառակը, ինչպես արդեն նշեցի, տարբեր ժամանակահատվածներում մենք տեսել ենք, որ չնայած տեղի ունեցող բոլոր զարգացումներին, միգուցե օրինաչափ, երբեմն ոչ այդքան քաղաքական գործընթացներին, պետական կառավարման համակարգը այդուհանդերձ կատարել է իր գործառույթները։ Իսկ կայացած համակարգ նշանակում է նաև կարգավորումներ, որոնք թույլ են տալիս ունենալ համարժեք ծառայություն, մասնավորապես վարչատրության մասով։ Ուզում եմ հիշեցնել, որ մեր երկրում կա օրենք, որով սահմանված է, թե ինչ եղանակով է հաշվարկվելու և իրականացվելու պետական կառավարման համակարգում պետական պաշտոններ և պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարչատրությունը։ Եվ այս կարգավորումների շրջանակում մենք ունենք վարչատրության տարբեր կատեգորիաներ, հիմնական աշխատավարձ, հավելավճարներ, պարգևատրումներ։ Չկարողացա խուսափել բառը օգտագործելուց, որովհետև օրենքն է այդպես պարտադրում։ Հիմնական աշխատավարձի համար սահմանված է սանդղակ, որպեսզի պատկերացնենք մոտարապես, թե ինչպես է տարբերակվում աշխատանքը, կրտսեր դասի
Գործնականում որևէ փորձառություն չունեցող քաղաքացիական ծառայողի համար սահմանված է 1.25 գործակից, նախարարի համար 12 գործակից։ Օրենքը բնականաբար կարգավորում է նաև մնացած հարաբերությունները, թե ինչպես պիտի տեղի ունենան պաշտոնային առաջընթացները, դրանից կախված ինչպես պիտի վերանայվի վարչատրության համակարգը։ Միշտ կարելի է քննարկել եւ քննադատել, թե արդյոք բավարար չափով համարժեք է օրենքը կարգավորում վարչատրության համակարգը։ Բայց դա փաստ է։ Օրենքով նաև սահմանված է, որ քաղաքացիական ծառայողների համար յուրաքանչյուր տարի պետք է նախատեսվի 10% պարգևատրման ֆոնդ, 10% աշխատավարձի ֆոնդից, որը հաշվարկվում է տվյալ տարվա համար։ Ուզում եմ, որպեսզի մի քանի թիվ ներկայացնեմ, եւ այս աստվածը փորձեմ ներկայացնել թվերով, որպեսզի պարզ լինի, թե ինչի մասին է տվյալ դեպքում խոսքը։ Մենք առանձին աղյուսակով, ավելվածով ներկայացնում ենք, թե կառավարման ապարատում, կոնկրետ թվարկելով, թե այդ կառավարման ապարատ ասածը ինչ նկատի ունենք, որ պետական մարմիններն են, որքան հաշվարկային հաստիքներ են առկա, որքան է կազմում այդ նույն հաշվարկային հաստիքների համար հաշվարկված աշխատավարձի ֆոնդը, որքան է կազմում օրենքով նախատեսված քաղաքացիական ծառայողների պարգևատրման ֆոնդը։ Ինչ է տեղի ունեցել վերջին 2 տարվա ընթացքում։ Տեղի է ունեցել հետևյալը. այնինչ նախկինում շուրջ 2 տասնամյակ միայն ֆինանսների նախարարության համար էր բյուջեում նախատեսված առանձին տողով որպես պարգևավճար, եւ կային տարիների ընթացքում տարբեր գործոններով պայմանավորված արտաբյուջետային հաշիվներ, որտեղ հնարավորություններ էին ընձեռվում ունենալ ազգային ժողովի կողմից չհաստատվող, կառավարության կողմից միայն հաստատվող նախահաշվի շրջանակում հնարավորություն ֆինանսավորել այն չափով, որքանով այդ արտաբյուջետային գործառնություններից մուտքեր կառաջանային, այս կամ այն ծրագրերը, ներառյալ նաև պարգևավճարները, տրվել է միասնական լուծում։ Տրվել է միասնական լուծում այն դրամաբանությամբ, որ մինչև 20%-ի չափով լրացիչ բոլորի համար նախատեսվի այդ պարգևավճարները, ոչ թե ընտրովի, օրինակ, ոստիկանությունը, որովհետև ուներ արտաբյուջետային հաշիվ եւ այն գոյանում էր, ենթադրենք, ճանապարհային ոստիկանության դեպքում արձանագրված խախտումների գումարներից, ներկայում այդ արձանագրված խախտումները ամբողջությամբ պետական բյուջեի մուտքեր են, եւ փոխարենը ոստիկանության համար նախատեսված է այն չափով, որքանով անհրաժեշտ է, որպեսզի ոստիկանության, նույն ճանապարհային ոստիկանության ծառայողի բարեկեցության աստիճանը կախված լինի ոչ թե նրանից, թե որքան խախտում է արձանագրել, եւ այդ արձանագրված խախտումներից որոշակի հավակնություններ ունենա պարգևատրման, այլ ճիշտ հակառակը, ջանք գործադրի, որ կանխարգելի այդ ռիսկերը, խախտումներ առաջանալու, ու բարեկեցության աստիճանը կախված լինի նրանից, թե ազգային ժողովը ինչպես է վերաբերվում նույն այդ կոդավորված պարգևավճար բառի նախատեսմանը։ Ինչու այս լուծումը, այս հարցը նույնպես շատ հաճախ է տրվում։ Ինչու օրինակ չէր կարելի այդ չափով վերանայել, ենթադրենք, բազային աշխատավարձը, որը օգտագործվում է այդ նույն գործակիցներով բազմապատկելու ճանապարհով աշխատավարձի չափը հաշվարկելու համար, կամ վերանայել նույն գործակիցները։ Իհարկե կարելի էր, բայց կարելի է նաև ոչ միայն անցյալ կատարյալ ժամանակը օգտագործել, այլ հետոյի համար, այն դեպքում, եթե մենք համոզված լինենք, որ այն ձևակերպումը, որ մեր կառավարման համակարգը դանդաղաշարժ է, ծանրաբեռնված է հաստիքներով, որոնք ժամանակի ինչ-որ մի պահին ունեցել են արդարացում ձևավորվելու համար, բայց զարգացումներով պայմանավորված
փոխվել է նրանց նկատմամբ պահանջարկը, բայց նրանք շարունակում են մնալ որպես հաստիկներ։ Եթե այդ խնդիրը լուծված լինի, ապա բնականաբար մենք կարող ենք անդրադառնալ այլ լուծմանը։ Բազմիցս ներկայացվել է, որ սա որպես միջանկյալ լուծում է, քանի դեռ մենք ձեր հետ միասին չենք կարողացել համոզվել, որ մեր կառավարման համակարգը օպտիմալ է եւ այստեղ լրացուցիչ թեր ծանրաբեռնված կամ ծանրաբեռնված հաստիկներ, որոնք գործնականում անում են ոչինչ, այսինքն ծանրաբեռնված են աշխատանքով, գտնվում են գործընթացների մեջ, բայց այդ գործընթացների արդյունքները դժվար է որևէ տեղ կիրառել։ Այդ մասը, եթե մենք ձեր հետ միասին կարողանանք համարել, որ այլևս բացակայում է մեր կառավարման համակարգում, այդ ժամանակ մենք կարող ենք հիմնարար լուծում տալ հարցին։ Իսկ մինչ այդ, սա հնարավորություն է որոշակի մոտիվացիա խթաններ պահելու համար համակարգում։ Իսկ ինչի համար է դա անհրաժեշտ։ Դա անհրաժեշտ է, որպեսզի մենք չունենանք հոսունություն։ Դա անհրաժեշտ է, որպեսզի մենք ունենանք հնարավորություն որակյալ կադրեր ներգրավել պետական կառավարման համակարգում։ Մենք բոլորս ուզում ենք, չէ՞, որ մեր հանրային ծառայությունը լինի բարձր որակի։ Պահանջները շատ մեծ են, բայց եկեք անդրադառնանք թվերին։ 19709 հաստիքի համար այդ նույն, եթե պարգևավճարների գումարը նույնպես հաշվի առնենք, 2020 թվականի համար միջին ամսական վարձատրությունը կազմում է 370 000 դրամ։ Ներառյալ չարչարկված, կոդավորված հոդվածով նախատեսված գումարները։ Առանց դրա այն կկազմի 280 000 դրամ։ Հնարավոր է արդյոք դա չնախատեսել։ Իհարկե հնարավոր է, ամեն ինչ հնարավոր է, բայց պետք է հաշվի նստել հետևանքների հետ։ Մենք քիչ առաջ ես ասացի ֆինանսների նախարարության օրինակը։ Ֆինանսների նախարարությունում, ինչպես արդեն ասացի, մոտ 2 տասնամյակ ձևավորված մշակույթի համաձայն վարձատրության մաս է հանդիսանում նաև բացի աշխատավարձից նախատեսված մնացած գումարները։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ կոնկրետ այս գումարների չնախատեսելը հանգեցնելու է միջին աշխատավարձի միջին ամսական վարձատրության չափի նվազեցման։ Մենք մեր պատկերացմամբ լավ գործիքներ ենք ձևավորել, օրինակ գանձապետարան հնարավորություն է տալիս համախմբել գանձապետական միասնական հաշվում ամբողջ պետությանը եւ համայնքներին պատկանող դրամական միջոցները, հաշվառել, կառավարել եւ այլն, բայց այս գործիքները սա մեկն էր օրինակ, կամ մակրո տնտեսական քաղաքականության մոդել, որը ֆինանսների նախարարության սեփականությունն է եւ թույլ է տալիս հարկաբյուջետային քաղաքականության նախագծման համար հաշվի առնելով բազմաթիվ գործոններ ներկայացնել առաջարկներ։ Մեզ նաեւ առնվազն կշտամբանք էր հասցեագրվում, թե ռազմական գործողությունների մեկնարկից հետո առանց բյուջեին փոփոխելու ներկայացնում ենք։ Այդ բյուջեի գործընթացը տևում է ամիսներ։ Ինչպես տեսնում եք, մենք բյուջեին փոփոխեցինք կարճ ժամանակահատվածում։ Այլ կերպ ասած, այս գործիքները լավ են այնքան ժամանակ, քանի դեռ դրանք գտնվում են դրանցից օգտվել կարողացողների ձեռքին։ Եվ հետևաբար շարունակականությունը եւ սերնդափոխության ապահովումը նույնպես պետք է դիտարկվի որպես առաջնահերթություն կառավարման համակարգում, այլապես մենք կհայտնվենք իրավիճակում, երբ որ այդ գործիքները չօգտագործվելու արդյունքում կկորցնեն իրենց դերը եւ նշանակությունը։ Գրեթե հասել էր այն իրավիճակի, ես ուզում եմ հավատալ մեր բոլորի խոհայմությանը, որ դա այդպես չի, բայց այդուհանդերձ երբեմն տպավորություն էր ստեղծում, որ պետական մարմնում աշխատանքը կամ առավել ևս դրա համար վարձատրությունը հասարակական պարսավանքի առարկա է, քավլիցի։ Դա աշխատանք է եւ կարծում եմ բոլոր նրանք, ովքեր իրենց աշխատանքը բարեխիղճ կատարում են, պատասխանատվությամբ են մոտենում իրենց աշխատանքին, արժանի է հարգանքի եւ պետք է գնահատվի համարժեքորեն։
Հիմա ուզում եմ հանրադառնալ 2021 թվականի նախագծի հետ կապված հետևյալ հիմնական հարցադրմանը։ Շատ հաճախ հնչող տեսակետին, այն հիմնովին պետք է փոխվի, հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ, երբ որ ասում ենք հիմնովին, պետք է մոտավորապես պատկերացում ունենանք, թե ինչի մասին է խոսքը։ Եկեք հիմնովին փոխենք։ Բյուջեն մի կողմից, ինչպես արդեն ասացի, ազդեցության գործիք է, դա հարկաբջետային քաղաքականության նախագծումն է, թե ինչպիսին պիտի լինի այն, զսպող, ընդլայնող, կախված նրանից, թե ինչպիսին են մակրոտնտեսական կանխատեսումները։ Եվ մյուս կողմից ինքը հետևանք է այն ոլորտային քաղաքականությունների, որոնք մեր երկրում բխում են կարգավորումներից։ Ոլորտային քաղաքականությունների գերակշիռ մեծամասնությունը ամրագրված են օրենքներով։ 80%-ը բյուջետային ծախսերի մեր երկրի օրենքներով ամրագրված պարտավորությունների արտացոլումն են։ Եկեք փոխենք, եկեք վերանայենք առաջնահերթությունները, եկեք քննարկենք կարգավորումները դրանց հիմքում ընկած և ըստ այդմ վերանայենք։ Մի մասը օրենքներով վերապահված է կառավարությանը և ակնկալվում է, որ կառավարությունը իր որոշումներով պետք է կարգավորի այդ հարցը, դա մոտավորապես 6%-ն է բյուջետային ծախսերի։ Դրանք կառավարության որոշումներից են բխում, բայց այդ կառավարության որոշումները կառավարությանը վերապահված լիազորությունների շրջանակում ընդունված որոշումներ են։ Եկեք դա էլ վերանայենք։ Հաջորդ 6%-ը բյուջետային ընդհանուր ծախսերի բխում են մեր երկրի ունեցած միջազգային պարտավորություններից, այն միջազգային պարտավորություններից, որոնք բոլորը ազգային ժողովը որպես ինստիտուտ, ոչ թե կոնկրետ տվյալ ժամանակահատվածի պատգամավորները, այլ որպես ինստիտուտ հավանության է արժանացրել։ Հնարավոր է արդյոք սա փոխել, թե ոչ։ Իհարկե հնարավոր է, բայց այդ հնարավորության իրացումը պետք է լինի արդյունք աշխատանքի։ Մենք 2019 թվականից ներդրել ենք ծրագրային բյուջետավորման մոտեցումը որպես օրենքի բաղկացիչ, որը մոտավորապես 1.5 տասնամյակ տևած գործընթացի տրամաբանական շարունակությունն էր, և ենթադրվում է, որ ծրագրային բյուջետավորման տրամաբանության ներքո մենք չենք կարող խոսել միայն փողի մասին, կներեք այս կոպիտ ձևակերպման համար, կամ եթե ավելի մեղմ ասենք, ֆինանսների մասին, մենք պիտի խոսենք դրատակ ընկած քաղաքականության մասին, դրանից ակնկալվող ոչ ֆինանսական արդյունքային ցուցանիշների մասին։ Եվ մենք խոսել ենք այդ մասին, ազգային ժողովը ներգրավված է եղել ծրագրային բյուջետավորման տրամաբանության ներքո բյուջեի նախագծի մաս կազմող ծրագրերի, դրանց շրջանակում միջոցառումների, այդ միջոցառումները գնահատելու հնարավոր կատարողական հիմնական ցուցանիշների մշակման աշխատանքներում։ Յուրաքանչյուր մարմին իր կողմից իրականացման ենթակա միջոցառումների համար գլխադասային հանձնաժողովներում ներկայացրել է իր տեսակետները, հնարավորություն է ունեցել ստանալ գլխադասային հանձնաժողովի ներկայացուցիչների տեսակետները, և ըստ այդմ մեր պատկերացմամբ ունենք փոխվիճումային միջոցառումներ և ծրագրեր, որոնք մաս են բյուջեի։ Հնարավոր է արդյոք սա փոխել, թե ոչ, իհարկե հնարավոր է, բայց ենթադրվում է, որ առանց այդ նույն ընթացակարգն անցնելու դրա փոփոխությունը կնշանակի գեներացնել այնպիսի ռիսկ, որի մասին մենք մոռացել ենք, բայց դա, ինչպես հայտնի ստեղծագործության մեջ է ասվում, պատահել է անձամբ մեր հետ, մեր երկրի հետ։ Պետք չի, որ մենք մեր նույն սխալները փորձենք կրկնել։ Իսկ մենք ինչ ենք ունեցել 1990-ական, 2000-ական թվականներին։ Մենք ունեցել ենք իրավիճակ, երբ որ մեր բյուջետային կանխատեսումների և մեր հավակնությունների անհամապատասխանության պայմաններում ձևավորել ենք բյուջետային պարտքեր։ Չէի ուզենա այս ամբյոնից որպիսի նեգատիվի մասին խոսվել, բայց այդուհանդերձ որպես ռիսկ կարծում եմ ճիշտ կլինի արձանագրել, որ
Որևէ դեպքում բյուջետային պարտքի ռիսկը անկայունության թելադրման կամ առաջացման լավագույն ճանապարհը կլինի։ Ես համոզված եմ, որ մեզանից ոչ մեկը չի կարող պատկերացնել անկախ տարիքից, սեռից, քաղաքական հայացքներից, որ մենք կարող ենք մեզ թույլ տալ իրավիճակ, երբ որ օրինակ բյուջեով նախատեսված այս կամ այն ծախսը հնարավոր չլինի իրականացնել։ Միայն այն պատճառով, որ մենք բավարար չափով ողջամիտ չենք ծրագրավորել բյուջեն։ Այս նույն ձևակերպած հարցի, որ հիմնովին պետք է փոխվի, հաջորդ մասը վերաբերում է ռազմական ծախսերին։ Ուզում եմ նաև դրան անդրադառնալ։ Միգուցե, այո, պետք է փոխվի, բայց նախ կուզենայի, որպեսզի մենք չափի մասին դատողություններ անելիս հաշվի առնենք, որ այն երկու կողմ ունի, այսինքն այդ չափի անընդհատ ավելացումը կամ նվազումը իր ռիսկերն ունի։ Պետք է դրա հետ հաշվի նստենք պարզապես, ընդ որում դա բավականին գիտականորեն կարելի է ասել հիմնավորված թեզ է։ Մենք կարող ենք ասել, որ անտարբեր ենք գիտության նկատմամբ, բայց ոչ այդ աստիճանի, կարծում եմ։ Եվ դրա տրամաբանությամբ է, որ ռազմական ծախսերի ընդհանուր բյուջեն նախատեսված է, իսկ արդյոք կարիք կլինի ավելացնել թե պակասացնել, դա ենթադրում եմ, որ անորոշության այսօրվա աստիճանը կհամաձայնեք թույլ չի տալիս հենց այսօր այդ փոփոխությունն անել, հետևաբար մենք ոչ մի բանով կաշկանդված չենք, որ այն ժամանակ, երբ որ արդեն պարզ կլինի, թե ինչ պիտի արվի ռազմական ծախսերի հետ, այդ ինչը արվի, այդ ժամանակվա բյուջետային գործընթացի տրամաբանության ներքո։ Եթե անհրաժեշտ կլինի, ապա կառավարությունը ինչպես 2020 թվականին, այնպես էլ 2021 թվականին կնախաձեռնի բյուջեային փոփոխություններ, եթե դրա անհրաժեշտությունը չլինի և կառավարությունը կկարողանա իր լիազորությունների շրջանակում իրականացնել, ապա կիրականացնի իր լիազորությունների շրջանակում։ Բայց այսօր արկախել կամ ընդհանրապես ունենալ այդպիսի տեսակետ, որ կարելի է արկախել բյուջեն, հաշվի առնելով, որ մենք օրինակ չգիտենք, թե ինչ ա լինելու ռազմական ծախսերի հետ մեր հաջորդ տարի, կարծում եմ դա կլինի ուղղակի կոպիտ բաց թողում ամենամեղմ ձևակերպմամբ։ Ես կուզենայի նաև մի փոքր մանրամասնել տնտեսական զարգացումների հետ կապված սպասումները, թե առիթ եղել է դրան անդրադառնալ։ Մենք վերանայել ենք տնտեսական աճը, այն սպասվում է, որ կանխատեսվում է 3.2%-ի չափ, բայց նաև, եթե ուշադրություն դարձնեք, ուղերձում բացատրագրում մանրամասնել ենք այն ռիսկերը, որոնք առկա են նույն տնտեսական աճի հետ կապված, և մենք բոլորս իրար հետ պիտի ջանք գործադրենք, որպեսզի այդ ռիսկերը կարողանանք օգտագործել ի նպաստ, և ոչ թե թույլ տանք, որ դրանք տեղի ունենան, և մենք ունենանք ավելի վատ պատկեր, քան կանխատեսված է։ Այնպես չի, որ այդ 3.2%-ը ամենահեշտ սպասվող կամ որևէ ջանք չպահանջող տնտեսական սպասվող արդյունքն է։ Դա ենթադրում է կրտնաջան աշխատանք բոլորիս կողմից։ Եվ քանի որ վերանայվել է նաև համախառն ներքին արդյունքի անվանական մեծությունը, դա իր ազդեցությունն է ունեցել նաև բյուջեի ցուցանիշների վրա, համապատասխանաբար եկամուտների, մասնավորապես հարկային եկամուտների վրա, որը ֆունկցիա է համախառն ներքին արդյունքից, և հետևաբար նաև բյուջեի պակասուրթի վրա։ Մենք 2021 թվականին վերաբերվում ենք հարկաբյուջետային կանոնների տեսակետից որպես բացառիկ այն իմաստով, որ հայտնի չի, թե երբ է մեկնարկելու վերականգնումը տնտեսության և ինչքան է տևելու այդ վերականգնումը, հետևաբար հարկաբյուջետային քաղաքականությունը նախագծվել է այն տրամաբանությամբ, ինչը պահանջում է հարկաբյուջետային կանոնները, այսինքն մենք ունենալու ենք ավելի մեծ պակասուրթ 5.3% համախառն ներքին արդյունքի, քան այլ հավասար պայմաններում կունենայինք, ինչպես քիչ առաջ ես նշեցի, 2019 թվականին այն 1% էր, 2020-ի բյուջեով սկզբնական նախագծով նախատեսված էր 2.3%, բայց մենք ակնհայտ է, որ այս տարի արդեն 7%-ը գերազանցող պակասուրթ ենք սպասում, և մյուս տարի ենթադրվում է, որ մենք կունենանք
Սահուն հարկաբյուջետային կոնսոլիդացիա ենթադրող հարկաբյուջետային քաղաքականություն և կունենանք դեֆիցիտի 5.3% մակարդակ։ Ծախսերը սկզնական ներկայացված նախագծի համեմատությամբ փոխվել են փոքրինչ 1 տրիլիոն 843 միլիարդ դրամի փոխարեն այն կազմում է 1 տրիլիոն 850 միլիարդ դրամ։ Ներկայացված է թե ինչով է պայմանավորված, հիմնական մասը այստեղ բացատրվում է փոխարժեքի հաշվարկային մեծության փոփոխությամբ և պարտքի ներգրավման ծավալի մեծացմանը զուգընթաց պարտքի սպասարկման համար անհրաժեշտ միջոցների նախատեսելու հանգամանքով։ Ըստ էության ձեզ թվային այլ ցուցանիշներով ձեռնպահ կմնամ ծանրաբեռնելուց, կուզենայի նաև անդրադառնալ, որտեղ ֆորմալ առումով նաև դրա պահանջը կա և փաթեթի մեջ ներկայացված է առաջարկությունները այս ընդմիջման ժամանակ ստացված և դրանց նկատմամբ ձևակերպված դիրքորոշումները։ Ես քիչ առաջ կարծում եմ բավականին մանրամասն հիմնավորեցի, թե մեր պատկերացրած ճանապարհը ծախսային ծրագրերի ավելացման որն է, իսկ դա այդ ծախսային ծրագրերի տակ ընկած քաղաքականությունների ռազմավարական վերանայումն է և ծրագրային բյուջետավորման համատեքստում ոչ ֆինանսական արդյունքային ցուցանիշների վերանայումն է, այլապես դա կվերածվի պարզապես ֆինանսների նախատեսմամբ, օրինակ եթե ենթադրենք նույնիսկ մենք հնարավորություն ունենայինք և նախատեսեինք այս կամ այն գումարը, պարզ չէր լինի, թե դրա տակ ինչ պիտի արվի և այդ ինչ որ պիտի արվի դրանից ինչ արդյունք է ակնկալվում։ Իսկ առանձին յուրաքանչյուր առաջարկի հետ կապված փաթեթում ներկայացված է կոնկրետ պարզաբանումը։ Ձեր թույլտվությամբ ես այստեղ կուզենայի կանգ առնել, հայցել ձեր ներողամտությունը, որ միգուցե փոքրինչ չարաշահեցի ձեր համբերությունը, բայց կարծում եմ, որ այն պարզաբանումները, որոնք ներկայացվեցին, հնարավորություն կտան ավելի զգույշ լինել արտահայտվելիս այս կամ այն ուղղությամբ, կտրուկ արտահայտվելիս հատկապես, երբ խոսքը վերաբերում է մասնավորապես օրինակ բյուջեի հաստատմանը և այնպիսի գործողություններին, որոնք կարող են իրենց մեջ ռիսկեր պարունակել մեր երկրի ինստիտուտների, մեր պետության կայունության ընկալման տեսակետից, որտեղ չափազանց կարևոր է ոչ միայն հիմնարարը, հիմնարարները այս ինչ որ քիչ առաջ ես ներկայացրեցի, հայտնի են բոլորին, բայց ավաղ որոշումներ կայացնողները որպես կանոն, խոսքը վերաբերում է արտաքին աշխարհին և հատկապես ներդրողներին, որոշումները կայացնում են ոչ թե հիմնարարների հետ կապված դատողություններ անելու, որտեղ մրցակցությունը ներդրումներ ներգրավելու չափազանց մեծ է, այլ որոշումները կայացնում են առաջնորդվելով վերնագրերով լուրերի։ Շնորհակալ եմ ուշադրության համար։